տարվա ընթացքում, 2025 թվականի ընթացքում սպասարկել ենք շուրջ 307 հազար կանչ, ինչը մոտ 3%-ով ավելին է եղել ի համեմատ 2024 թվականի։ Հիմնական ձեռքբերումը 2025 թվականին, որին կուզենայի անդրադառնալ, դա թվով 7 նոր մեքենաների ձեռքբերումն է, որը իրականացրել է ընկերությունը իր միջոցների հաշվին, լիզինգով, ի տարբերություն նախորդ տարիների, միշտ այնպես է եղել, որ տարբեր բարեկամ պետություններ են շտապ բուժօգնությանը, ՀՀ կառավարությանը նվիրաբերել տարբեր մեքենաներ, այս դեպքում ընկերությունը լիզինգով ձեռքաբերել թվով 7 նոր Mercedes մակնիշի մեքենաներ, այդ գումարի չափով ընկերությունը խնայողություն ունի, որը ավանդադրված է բանկում, իսկ մեր կառավարությունը, ինչպես գիտենք, լիզինգի պայմաններում լավ պայմաններ ունի, 10%-ը սուբսիդավորում է։ Հիմա մենք ինչ ենք անում, մենք այդ ավանդադրած գումարի տոկոսը վերցնում ենք, մարում ենք մայր գումարը, իսկ պետությունն էլ տոկոսներն է մարում, այդ մեքենաները ի տարբերություն էլի նախորդ տարիների, բացի պարտադիր ապահովագրությունից, ունեն նաև կասկո ապահովագրություն, ինչը շատ կարևոր ձեռքբերում է, այսինքն վթարների դեպքում անկախ նրանից մեղավորություն, անմեղ, կա բացի պարտադիր ապահովագրություն, նաև կասկո ապահովագրություն։ Եվս մի ձեռքբերում, որ այդ մեքենաները Mercedes մակնիշի պաշտոնական ներկայացուցչի կողմից անվճար 3 տարի կամ մինչև 150 հազար կիլոմետր անվճար սպասարկվելու է։ Ոչ միայն ինքը խոսքը երաշխիքի մասին է, այլ վերաբերում է բոլոր դետալներին, արագամարշ դետալները ամբողջությամբ։ Դա շատ լավ ձեռքբերում է, որ հետագայում նույնպես միշտ պետք է կիրառվի շտապ բուժօգնությունում։ Իսկ մեքենաների հագեցվածությունը։ Մեքենաներից մեկը ռեանիմոբիլ է, հագեցած թոքերի արհեստական օդափոխության սարքավորումով, մնացածը գծային մեքենաներ են, ամբողջությամբ կարևոր ձեռքբերում է էլեկտրական անվասայլակը, որը նույնպես չենք ունեցել, ինքը շատ շատ կարևոր, շատ-շատ դեպքերում է պետք գալիս, երբ աստիճաններով պացիենտներին իջացնելուց այն պացիենտները, որոնց որ նստած պառկած դիրքով հակացուցում կա, պետք է նստած դիրքով իջացնել, այդ պացիենտների համար բավականին փրկություն է դա։ Եվ բժիշկների համար, որովհետև ինքը շատ էլեկտրական է ու տարբեր քաշային կարգի մարդկանց շատ հեշտությամբ ստացվում է և բարձրացնել, և իջացնել, ու արդեն իսկ մի քանի դեպքում կիրառել ենք, նույնիսկ 200 կիլոգրամ քաշ ունեցող մարդու պարագայում ենք կիրառել, ինքը իր արդյունավետությամբ միանշանակ դրականն է ասում։ Այս որքանով աշխատանքի որակի վրա կազդի, թե կանչերին արագ արձագանքելու տեսանկյունից, թե որակյալ սպասարկման տեսանկյունից։ Նրան ուժը այդ բուժանձնակազմն է, սկսած կրտսեր բուժաշխատողից, վերջացրած ավագ բուժաշխատող, հա, վարորդ, բուժքույր, բուժակ և բժիշկ, ու բնականաբար ինչքան որ հարմարավետ լինի իրանց պայմանները, ինչքան հարմարավետ մեքենայով լինի, ինչքան հարմարավետ բուժսարքավորումներով սպասարկեն, այդքան դա կանդրադառնա բուժառուների բուժսպասարկման վրա։ Միանշանակ իրար հետ փոխկապակցված է։